Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի մարտահրավերները գիտաժողովի հարգելի մասնակիցներ։ Ինչպես նախապես ներկայացրել էր, այսօր գիտաժողովը տեղի ունենում Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևան գրասենյակի դահլիճում։ Ողջունում ենք ձեզ ձեր մասնակցության համար։ Այժմ խոսքը տրվում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանին։ Շնորհակալություն, առաջին անշուշտ կողջունեմ ձեզի, կբարևեմ ձեզի։ Մեր նպատակը այն չէ, մեր նպատակը է, որ արևի լույսը մտնե այս դահլիճում, մեզի ցույց տա իսկականությունը, որպեսզի մենք ճիշտ որոշումները ներկայացնենք։ Երբ կխոսենք Արևմտյան Հայաստանի մարտահրավերների մասին, կխոսենք նաև ընդհանրապես մարտահրավերների մասին, նույնիսկ եթե ներառյալ Արևելյան Հայաստանի, այդպես չէ, որ մինակ և մինակ Արևմտյան Հայաստանի մասին կխոսենք այսօր, բայց պետք է սկսենք, չէ՞, պետք է քայլը ընենք, չէ՞, որպեսզի կարողանանք ընդհանուր մեր հայկական հարցի դիմաց պատասխանը ներկայացնենք։ Դուք կդիակ մանավանդ, որ երեկ գիշեր նորեն գործողությունները սկսել են։ Ես չեմ ասել մեր սահմանների վրա, որովհետև մեր սահմանները չեն, մեր տարածքի վրա բռնագրված թուրքերու կողմեն նորեն և նորեն գործողությունները սկսել են։ Կնշանակե, որ մենք գտնվին մինակ մեր թշնամիներուն դիմաց, որպեսի ոյևէ ձևով հարցը, այդ խնդիրի դիմաց լուծումը ներկայացնենք, և այդ լուծումը կսկսի վերլուծելով ընդհանուր վիճակը, իմանալով մենք ինչ հիմքեր ունենք մեր ընդհանուր դիմադրություն ներկայացնելու համար։ Մենք այդ հիմքերը ունենք, և պիտի այսօր երեկ ներկայացնեցինք բավական աշխատանքներ, այսօր լալ պիտի ներկայացնենք աշխատանքներ և վաղվանալ, որպեսի ցույց տանք, որովհետև ամեն ինչ ձայնագրված է և պիտի տարածվի, որպեսի ցույց տանք ինչ հիմքեր ունենք մեր իրավունքները պաշտպանելու համար։ Ես կանդրադառնամ իրավունքներով, միշտ իրավունքներով վրա մասնավորապես, որովհետև ինչ կտեսնամ, կտեսնամ, որ նույնիսկ մեր մեջ կտարածվի այդպես գեղձիկներ, որ իբր թե գա սուվերեն տարածքը և գա մնացածը չեն գիտեր ինչ տարածքն է, իբր թե այդ գեղձիկները, որ հայությունը ինչ իրավունքներ ունի, իմի Սովյետ գա ռեալ պոլիտիկը, գա իրական պոլիտիկը, իրական քաղաքականությունը և գա ընդհանրապես ուրիշ բան, որ չեն գիտեր ինչ է։ Այդպես չէ իրականության։ Իրական քաղաքականությունը կփոխվի ամեն օր։ Մենք չենք կարնար հիմնավորել մեր ընդհանուր իրավունքներու պատետի ռազմավորությունը ամեն օրվա քաղաքականության վրա, իբր թե ռեալ, իրական։ Բայց իրականը մեր դիմադրությունն է իրական քաղաքականությունը, մեր հայրենիքի ամբողջականության պահպանմանն է իրական քաղաքականություն, և իրական քաղաքականությունը չէ, որ մենք պետք է ամեն ինչ ընդունենք օտարության կողմեն, որովհետև իբր թե չունենք համապատասխան հնարավորությունները չի ընդունելու, չի ենթարկելու ուրիշի օտարներու ոյևէ չեմ գիտեր առաջարկություններ։ Իրականության այդպես չէ, ամեն ինչ ունենք։ Այդքան ունենք, որ եթե մենք ցույց տանք, նույնիսկ այստեղ մենք ներկա, ցույց տանք աշխարհի հայության օրինակ, որ միացված ենք, միասին ենք, և մեր մեծ ուժ կներկայացնենք, որպեսի հայությունը միավոր է, որովհետև մենք գիտենք ինչի մասին կխոսենք, ինչու համար այդպես կներկայացնենք խնդիրները և ինչ լուծումները կարողանանք ներկայացնել
անժամանակ, անժամանակ, մենք չենք մնալու ատկան, մենք ավելի շատ քաղաքացիներ կամ հայրենակիցներ կգնանք միավորել մեզ. Հարցը սա չէ, իրական հարցը է, որ մենք վերլուծենք մեր վիճակը, մենք ճիշտ հասկանանք. Հիմա դիտեսեք, բայց ճիշտ հասկանալով մինակ չի բավարարի, պետք է ակվելության դիմաց ներգայացնենք ռեալ իրական աշխատանքներ. Մեկ հատ ռեալ իրական աշխատանքը ես ձեզի ներգայացնեմ. Մենք այսօր ներգա ադդալիջում կգտնվին, և եթե գնեցնակ, ավելի շատ Արևմտյան Հայաստանի քաղաքացիներ, որ անդեղ են եկան, կան թե այստեղի քաղաքացիներ, երևանյան, ասենք թե զարմանալի է, բայց անշուշտ ինչ որ մենք գնենք իրենց համար, գնենք որպեսի անոնք ասկնան, որ մենք մեր մաս են կազմում, մենք չենք անժադում իրենց մեզ մեզ, բայց գնենք այստեղի բնակչության համար, որպեսի այստեղի բնակչությունն էլ ճիշտ ասկնա այդ դարբերակը, այդ բարդքերը, ասկնա, որ այդ բարդքերը ուժ ունի իրականության, որովհետև եթե մենք կենտրոնացվենք մինակ այստեղի քաղաքականության վրա, մենք հայությունից բանը չենք ասկնալու, որովհետև հայերը մեկ օր ադպես են, մյուս օր ադպես են, ոչ մի հավակայսելով, ոչ մի դեսկը չունին, ինչպես պիտի անոնք միավորեն, որպեսի լուծումը գտնեն իրենց խնդիրներում, բայց ինչպես, որ ինչու համար մենք լուծումներ ունենք և պատրաստ ենք ձեզի առաջարկելու, և ինչու համար ընդհանրապես այստեղի քաղաքականություն, որ իբր թե կներգայացնի Հայաստանի ամբողջ հայությունը, որևէ լուծումներ չունի ներգայացնելու։ Նայեցեք, այդպես վիճակին մեջ ընկանք մենք, որ այսօր այո 2020-ից ավելի դժվար վիճակին մեջ ենք, և այդպես գնալով մեր վիճակը դժվարանա, և այդպես գնալով մեր որևէ լուծումներ չունինք ներգայացնելու, որովհետև չունինք հնարավորություններ այդ լուծումները իրականացնելու։ Ասենք թե ամեն ինչ կերտա դապալման, ամեն ինչ, ասենք, հայությունը ձորից կցատկի, ցատկի, թող ցատկեն, մինչև երբ պիտի ցատկեն ձորից, մինչև երբ պիտի ընդունենք մեր ինքնասպանությունը, մենք չենք ընդունելու, մանավանդ Արևմտյան Հայաստանի քաղապարը, մագարտակը այդպես եկան, զերոյից եկան, մենք զերոյի վիճակի վրա էինք 18 տարի առաջ, Շուշին, որ մենք միացել ենք հռչակելու համար Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հռչակագիրը, մենք զերոյից սկսանք, չկար Արևմտյան Հայաստանի հայություն, ընդհանրապես չկար, գոյություն չուներ այդ հայերը, մեզի պես հայերը, որ եկան Արևմտյան Հայաստան են, փրկված էին, և ապրեցին, գոյադևեցին, որևէ ձևով։ Այսօր կա, այդոր համար, երեկվան մենք բավական խնդիրները ձեզի ներգայացնեցինք, գիտեմ և տեղյակ եմ մեր պատգամավորները, որ գուկան Արևմտյան Հայաստան են, անոնք ալ ձեզի խոսքեր ունին ձեզի ներգայացնելու, որպեսի դուք ալ ճիշտ իմանակ հարցերը ինչ են անդեղենը, ուղագի անդեղեն էտ կապված, սենք թե պիտի մենք լսենք, ասկնանք, և երկրորդ մասին մեջ, սենք թե երկու մաս պիտի ունենա մեր գիտաժողովը, առաջին մասը պիտի ես ալ պիտի լսեմ, շատ հետաքրքիր բանախոսների ներգայացման պիտի լսենք, հետո արդեն մենք պիտի կարողանանք մեր մեջ խոսիլ, և պաշնվել մեր միտքերը, որպեսի այդ միտքերից բդուղմը կաղենք, ես ինչ կծանգանամ ձեզ մեր, շատ լավ է և շատ կեղեցիկ է, եթե կվիճապանենք, կպաշնվենք մեր միտքերը, որև է թեմայի շուրջ, բայց վերջնականապես պետք է բդուղմը ստանամ, պետք է բդուղմը ներգայացնենք, պետք է հարցից որևէ պատասխան մենք ներգայացնենք,
որպեսի ադպատասխանը մնա մեր մոտ եւ վրան մենք աշխատանք տանենք, եթե ադպատասխանը իրականության հետ կապ ունի, մենք ադպատասխանը իրականացնենք։ Ադորամար, միշտ իմացեք, որ մեր քրնարկմանից պետք է անպայման հարցումը դուրս գա։ Ադպես չէ, որ քրնարկումը մնա քրնարկում եւ մնա առանց ոչ պատասխանը։ Շնորհակալություն ցեզի եւ մենք կսկսենք մեր այսօրվան տիրաժողովը։ Այժմ մեզ մոտ ելույթ կունենա պարոն Բենյամին Հովանիսյանը, բանախոս։ Բարև ձեզ, մեզարքով պարոն նահագահ, դիգին վարչապետ, ազգային ժողովի նահագահ, արտաքին գործերի նահագահ, Արևմտյան Հայաստանի հարգարժան հյուրեր, մեր հայրենակիցներ եւ հյուրեր, Հայաստան աշխարհը միշտ եղել է մարդահրավերների կենտրոնում։ Մենք ունենք լոկոմոտիվ ուժ դիմակայելու այսօրվա մարդահրավերներին։ Դա Արևմտյան Հայաստանի Հանրապետությունն է իր բոլոր կարուսներով։ Բայց նրա ամենահզոր զենքը Վեստեն Արմենիա TV-ն է։ Արևմտյան Հայաստանի կառավարության աշխատանքն ու մեր Վեստեն Արմենիա TV-ի հրապարակումները քայլ առ քայլ հաջողություն են բերում։ Գիտակցություն ենք բերում նաև Բայկարը անվերջը Գարկախոսը։ Մենք մեր ստեղծագործություններով այնպես ենք հաղում թշնամու հետ, որ նրանք ստիպած են լինում օգտագործել Արևմտյան Ադրբեջան գեղց արդահայտությունը որպես Արևմտյան Հայաստանի նմանակ։ Սա ընդամենը մի փոքր օրինակ է։ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը Վեստեն Արմենիա TV-ին, հավատարիմ մնալով իր սկզբունքներին, հեռուստատի դողին, շարունակում է իր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Սիրելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանի ճակատագրով հետաքրքրվող նվիրյալներ, այսօր առավել քան երբևէ մեզ անհրաժեշտ է համախմբել, աջակցել միմյանց, ավելի սերտ շփվել միմյանց հետ աշխարհակահայական մեծ իրադարձությունների այս խորցանուտում։ Այսօր շատ քիչ բանջարեղեն կարիքներ կան, որոնք իսկապես նպաստում են մեր ազգային ինքնակրման, մեր իրավունքների համար պայքարին։ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը Վեստեն Արմենիա TV-ն այս եզակի հարթակներից մեկն է, որտեղ մենք բոլոր կարող ենք շփվել, ճանաչել միմյանց, դերգանալ մեր պատմական հայրենիքում եւ շրջակայքում դեղը ունեցող դարբեր իրադարձությունների մասին։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստատեսությունը ինքնագովաստով չի զբաղվում։ Նրա միջոցով հերարցակվում են գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությանը, ներկային եւ ապագային վերաբերող քաղաքական եւ այլ ենթատեքստերով, ինչպես նաեւ դարբեր խնդիրներ եւ վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ եւ հասանելի կերպով ներկայացնում ենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նահագահի, կառավարության, ազգային ժողովի եւ մյուս կարուսների գործողությունները։ Ձեր աջակցությունն էլ ավելի գնդլայնվի գիտելիքի դաշտի եւ ավելի հստակ ու վստահ կպայքարի մեր նախնիների ոտնահարված իրավունքների պաշտպանության արդար թադի վերագանքման համար։ Եկեք միասին պայքարենք արդարությունը վերագանքնելու համար։ Միասին մենք կարող ենք ավելին անել։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստատեսությունը հնարավորությունները էլ ավելի գնդլայնվեն ու գամրաբնդվեն։ Մենք ուժեղ ենք միասին։ Մի մոռացեք եւ հիշեք,
Arant tez meng teri eng. Yete tuk mer mod chek, aba meng meg bagas eng. Zer polorin im horin hargank nerovs. Այժմ մեզ մոտ ելույթ կունենա պարոն Արաքեշիշյանը, որը մեզ կմիանա Zoom-ի միջոցով։ Շնորհակալություն։ Բարև տեղանդեր, գոչումները հարկելու։ Ելույթի նյութը բիտլինի հայ ժողովրդին թիրքը և ընդդատակերպը Արևմտյան Հայաստանի ապակայի մասին։ Ուրեմն նախ դեր ընլալու անկորվանը և հողին դարտնելու և ծիրդալով գրսկսի ամենեն տիշբար անկորվանը այն էր, որ բարսվանել սացիլը մինչև վտղադու ձարի վերածվի։ Ուրեմն մի սա անդարտերությունը և անհողությունը գրսկսիմ թերով, Tepki, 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 tepki. Onlar Metz Hayrus. Or Mahzab, Hazar İnayrur Batsun Yereki, Rasul Eynmek, Rasul Eynkavak, Lupanagin, Suriyo, Tokyo, Samanin, Burası. Metz Hayrus, Lupanagin, Parkin, Parkin, Sivan, Başkurkluva. Agadadesh Yagav, İr Ündaviken, 69 անդամ շարտվեցավ գվի մեջ, միան ինքը պրջուվեցավ, անցավ Սուրիա, և իր ինք հեմինակ էր մի կրկուգի, որ գեստակրություն էր դարաբանքի և բայցար էչեր վերնակրով։ Սակր կողին մեջ կպացադրե ինչպես շարդեր բադայիցամ և ինքը երդաստար հասագին պաստագան մնած ադանայիր անադորի շրջանները և հասան ձազուկ անունով երդաստար ադգե կանի դարի հետո 20 վագաններում անցավ Սիրիա։ Եր գտագեց, որ իր աջույները սովետական Հայաստան փոխադրեն։ Արդյոք և ինքը ադենաբեր բարեկործականին և ասկան ուսացտուններ և աղջ դիկամանագրացուրայինին մեջ մեզ տիմով հայեր գարեին և ամեն նեսակ ուսացտունները գային։ Արդյոք ինչ էր բադահեր, որ որ մուհորանց Արևմտյան Հայաստանի մասին ոչ մի մեկմանուր, ոչ մի խոսք, ոչ մի թեպ չլսեցինք։ Միշտ գուսակցություններուն հանտև ստովետական Հայաստանին եմ և ստովետական Հայաստանին հետ ներկաղթը, ներկաղթ չէ, սխալ է ճիշտ է, այս էր գտարնակ մենք երբ մանում էին։ Արդյոք ինչ էր բադահել, որ իմ մեծ հայրս, իր ձնտավայրը և երկդասարտավայրը, որ մորանց չիշեց, որ երկա այցելի։ Ինչ զար հողեգի, ինչ սարսապ էր իրենց ստիրի դպատտել, որ չեմ համարձագայի նսերերտան ես դմնտավայրս որ մորանց այցելեմ, որ չապ բչկացած էին, որ չապ բաղցած էին։ Եվ այս թեքը նույնը նացիան հայերու վերապերյալ։ Միան գիշել, մայրիգիս մայրը նանիգս, մեծ մայրիգս, միան երբ ուզեինք նանիգ, մեզի ծեր մասին պատմե, միշտ կգանչեր, կպատմեր, երբ գիշել, միշտ ասում էր, կանչում էր, Վախ պարկին, Վախ սասում, Վախ մուշ, ծումգերը ձետում էր, սա խեր ծումգերը ձետերում։
Միան ասեր գրնար ինձ ու գիլեր ձեզեր միան։ Վախ պարկին, վախ սասուն, վախ մուշ։ Երկրորդ տարբեր օրինակ։ Մի ամերգահայ անունը չդան, հիմա ամերգալ է այլ շուր, ինքը ձախումով հարևերն է Սիրիահայ։ Հեսկուկի ինգերն, որմը ձանկեցի մասին կիրով, բարև բարոն, եվ սա անցը հավին հեղինակ է դասնյակ կիրկերու հեղինակ, եվ ամեն Հայաստան կարոն երույթներ ունենա, տասախոստյուններ գանը, հայց ուղեցի սա անցին։ Բարոն, սի ինչ է ձեր կարձիկը արև մդյան Հայաստանի մասին։ Սա կեզի պամ հարցնեմ, սի այո հրամել։ Սավ արևմտյան Հայաստանը այսօր 10 միլիոն օդար գաբրին։ Դու պատրաստ ես իրենց մեջ ընտաս ապրես։ Ես պատասխանելին առաջ կարծեր պատճառաբանում էր, սավ զանգում է, ինձի զանգում է ուսավ և հեռացավ։ Ես մոտավորապես մեկ ամիս հետո նորեն զանգեցի։ Հիշեցուցի իրեն իր ուսածը մեկ ամիս առաջ։ Մերջեց, չէ սագեղ չեմ ասաց, բոլորովին մերջեց, մեկ ամիս, սա հեղինակը դասնյակ կրկերու, մարս հասարակ մարդ ուչին է, կիտագից մարդն է, ուրեմն սա տեպ ունալ պետք է աչկի ավնենք և սերվենք։ Եվ մեր միջապույտեն մի առակ մի տեպ կագարձեն իսկական կետնի վրա պատահած է։ Մի դիշետ է, մի դիշետ է, բոլոր դալ գիտեք եմ ձեր թիմաց հիշված է։ Մեր միշավույդի մեջ գսեն մի կվացի, հայ կվացի, մսավաճարին կնած, երբ ջիգարը, սերտը կաչետ ջիգարը, մսավաճարը կիտցավ ինչ ուզում, սավ ուզում ես սա ջիգարը, Սավայով չեմ կինդր ծարկել, լավ սավ ես կենզի տողթի բրագը կրել, կդանեզ գսարկես։ Սա գյուղացին ջիգարը, արևմտյան լետով ջիգար գիսենք, կիտեք տողերը և երիգները և սիրտը ասում պոլորը գենսական անդամները մարդում արմինի մեջ։ Այս կամ որ ատ գիգարը ինվեց պիտի սարկե, պիտի ուտե, մի ավազարկ մի կով եդևենց է կավ գիգարը առավ բազեց։ Եդևեն գանչկեց մեր միամիտ և միամիտ ադի սերչը, որ ճչնամին գսարկե ուտե առանց տուղթին։ Երբ մեր գսերկ տուղթի մեր հետն է։ Սա տողթի կեզի պետք է ավազագին եդեմ վազեր և չվազես, չպրնես, գիգարը իր սերկեն չանես, տողթի կեզի անոգուտ է։ Տողթի հետ է այո գրման այդ գիգարը ազար Մակդոնանդի շեպետ բերեր և տեսակ տեսակ սարկեր և ուդեր, մեջ ունին այդ տողթին։ Ուրեմն պետք է այդ տողթին բերը լանք և ավազագին եդեմ վազեն։ Ուրեմն իպրտը մի տեմ կալ վատմեմ, որ ես պերցոր երկը, որ մեր նույն ամեն արևմտյան Հայաստանեն, ես պերցոր մոտ երկու դարի մնացի, հոնդեղ ձարեր գտնգեինք, ձարեր գտնգեր, եկ մենք հագովովնեինք ատ ձարերում խնամ գտանեինք պերցորին։ Եվ որմը մեծ այքիմը պիտի սարկեին և հիմնատարը մի ուշարցանի մեծ ստիվով համարսարանի, Երևանի համարսարանին պրեֆեսորներ, աշագերտներ մեծ ստիվով եկան այդ պացումը գադարելու։ Եվ բարոն Գուրգեն Մելիքյանը մեծ խնջուկ սարկեցին, և խնջուրկի ժամանակ բարոն Գուրգեն Մելիքյանը խոսք առավ և հայտնեց, որ
Ազդեղալ սիրիահայեր կան պերցորի մեջ և մեզ գոգնեն ատ զարերը խոգդանելու, դնգելու օգնեն մեզ։ Եվ ես խնդրեցի, որ ընդի երկու խոսդան ատ ժամանակ, ատ զարերը ես երկու խոսդան բադասխան Քուրքեն Մերիկյանին, և արի միկրոֆոնն է և ասեցի։ Սիս սիրելի ներկաներ, մենք օտարության մեջ չատ ձարեր կնգերենք, բայց այդ ձարերը մեր չեն, հիտնայինք պի որ պիտի տողենք և պիտի կան մեր բադենական հովերուն։ Եվ սի մենք հոս ձարեր գտնգենք, գիտենք այս ձարը մերն է, թուպերը մերն են, շուկը մերն է, ջուբերը մերն են, արմատի մերն է, Եմ գրագը մերն է, շատ խնդավարվեցան և ատ պրովեսորները ատ ժամանակը սինսա ելույթըտ բիլի տարածվի։ Եմ տարածեցին չեմ գիտար ատ ժամանակը ես պեսվուկ չունեի, սա բանքով չաշխարիմ կա ասսատըտ բիլի տարածվի, բայց տշպախտը պար ադալմերը չեն դա։ Բարով Քուրքեն Մելիքյանը քանի որ առաջ ելույթ ունեցավ և սա մեր հովերը անպայման վերադարձնելու են։ Ադալ հաղթիկնա գուղբի աստեղնալ գուղեմ հայ ժողովրդին և ձեզ։ Սա անպայման մեր հովերը պիտի վերադարձնեն։ Ինչի վրա գրտված էր, չեմ գիտեր։ Այո, եվ մյուս տեպք մի տեպ կալպատմեն, որ մենք փոքրիկ հասակին, ռասրային հաղաքին, մենք նախագրտարան և որ երորդ տասարան էին։ Եդես և ընգերս մինչև իմավոգ չէ, փոքրիկ մանչուգ էին, մի ռասրային մի պիժմը Վանես անունով պիժմը եկավ հարեպեն, կրենիք պացավ Ռասուլային, ու կար տպրոց և մենք ագարդրինք պիրիշ մա ամբույք մանքիտ է, մարկարի դամ ինչ է, և որ գեցած էինք դոքտորին հետ մենք մանդուկներ հարցուցինք, դոքտոր, արդյոք երբ կարձեք մեր հովերը պիտի վերադառնան։ Սա դվակս մոտ 50 տարի գուզեն, մենք ալ հավատացինք, Հապացուն դարի ալ անցավ, երբ եթե այս տապով այս ոջով լլա ես ու խոսկս ուղատ չէ արի մտյանդր ուստանի ընտանուր ժողորդին։ Եթե այս ոջով այս տապով լլա ոչ 50, ոչ 60, ոչ 50 տարի։ Ուրեմն մեր մեծ հույսը պիտի լինի հողի վրա ապրող հայ ժողորդը։ Չապավիչիրը պիտի լինի հայրենասիրությունը։ Բոլորը մինչեզակեցնելով լեզվի և մանավան գրոնքի պայմանը։ Միան ձայրահեղ չլիներ։ Եվ բոլորիս երազն է արևմտյան Հայաստանը, բայց դուսան բուրսար երազները գդակ չլինեն։ Եվ մի երեկ բարոն Սիմոն Դարոնյանը պատկամավոր իր եկլութի մեջ իշեց, որ պետք է զաբակ, պազմազաբակ բերենք մեր ժողորդը պետք ունե։ Եվ իմ ախոստը գուբեմ, հարց գուբեմ բարոն Սիմոն Դարոնյանին, այո բարոն Սիմոնյան, սերսաճը շատ ճիշտ է, բայց պետք է ծեզմովը սկսենք։ Եվ երբեմն գրեցենք, բետությունները անուն չտան, դու իշեն, որ հնդիկներ ամերկայի մեջ պետք է կանի որ հայրուն, հնդիկներուն չեմ գինամ գիշեն, Ալջերիա և այդըն գիշեն, ոչ սան ասան չէ բարոններ, աչխանի մեջ, մի չար չէ բած հայրուն, շարտերուն նման, որ մինչև հիմա անպոխար
լուծումը չեմ կտած։ Ամերկայի հետիկները խոստմանեցա վագարագոր պետությունը չեր աջարդեր առած ամենը բարջողորդները են, որ եվրոպային կտաղթեին։ Եվ հիմա իրենց ամենեն լավ եվ խոստմանեցան եվ ամենեն լավ տրախտի մեր կապրին, ամենեն լավ հովեր ու կտան։ Արգելիա նույնիսկ համասայնեցան Իվյանի համասայնությունը, հարյաները խոստմանեցան գերմանիացիները եւ փոխարդվին։ Եվ այս միայն հայ, միայն հայն է, որ կմնա, մեր հողերեն հարազեցին, մեր չարտեցին, մեր անձնատրուկները քաղաքացիությունը մեզ վերգեցին եւ բոլորովին անփոխան։ Միայն արտար, արտար իրավունքն է, որ աշխարհի վրա մինչև հիմա չեն ճանաչել։ Հրյաներունը ճանաչվեցավ, հնդիկներունը, Ալջերիայինը լուծված է, միայն հայն է, որ մնա, ոչ մեկը չի հիշելու, որ մենք պետք է մեր հողերում վերադառնանք։ Շնորհակալություն, երկարեցին, ամփոփեցինք եւ երկարեցինք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ մեզ մոտ ելույթ կունենա բանախոս Տիկին Գայանե Թադևոսյանը։ Բարև բոլորին, մեծ արգո նախագահ, Տիկին վարչապետ, կառավարման ապարատի հարգելի ներկայացուցիչներ, հյուրեր, ես այսօր ուզում եմ խոսեմ մեր հերոս հայերի ինքնապաշտպանական մարտերի մասին, որոնք տեղի ունեցել երկար դարերի ընթացքում։ Գիտենք, որ հայերը լուրջ ինքնապաշտպանական մարտեր են ունեցել Զեյթունում, Մուսալեռան, Սասունում, Վանում եւ առ այսօր շարունակվում է Արցախում։ Ինչպես նաեւ վերջին օրերին նաեւ մեր Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Զեյթունի ինքնապաշտպանության մասին խոսեմ մի փոքր։ Ուրեմն 16-րդ դարից սկսված Զեյթունի բնակչությունը զենքը ձեռքին մաքարել է անկախության համար եւ ապահովել կիսանկախ վիճակ Օսմանյան կայսրությունում։ 1780-1895 թվականների ընթացքում ավելի քան 40 անգամ փորձել են թուրքերը ընկճել այդ բնակավարի ըմբոս բնակիչներին, հպատակացնել Զեյթունը, բայց ստացել են արժանի հակահարվածներ։ Օսմանյան բռնապետության դեմ ամենաշատ ընդվզումներից է Զեյթունցիների 1862 թվականի ինքնապաշտպանությունը, առիթը հայերի եւ թուրքերի միջև ծագած հողային հարաբերություններն են եղել։ Հուլիսի սկզբին Մարաշի կառավարիչ Ազիզ Փաշան 10,000-անոց կանոնավոր զորքի եւ բաշիբոզուկների ամբողի գլուխ անցած արշավել է դեպի Զեյթուն, ավերելով տասնյակ գյուղեր, կոտորելով խաղաղ բնակիչներին։ Ապարդյուն բանակցություններից հետո հայերը դիմել են ինքնապաշտպանության եւ գրոհել են թուրքերի դեմ։ Զեյթունի ինքնապաշտպանության ազդեցությամբ հուզումներ եւ ողքի ցույցեր են եղել Մուշում, Վանում, Սասունում, Էրզրումում։ 1915-16 թվականներին Զեյթունցիները վերստին դիմում են ինքնապաշտպանության, որը ավարտվում է անհաջողությամբ։ 15 թվականի մարտին Զեյթունի հայերը բռնի տեղահանվում են եւ քշվում են Դերեր զորի անապատ, նրանցից մեծ մասը կոտորվում են, իսկ փրկվածները տարագրվում։ Հաջորդ ինքնապաշտպանության մասին, որ ուզում եմ մի փոքր ներկայացնեմ, դա Սասունն է։ Սասունի ինքնապաշտպանական մարտերը տեղի են ունեցել 1894-ից մինչև 1904 թվականներ եւ ամենագլուխ գործոստներից եղել է 1915 թվականի ինքնապաշտպանությունը։ Սասունցիներն էլ 1915 թվականներին մեծ գոյամարտ են ունեցել մեծ եղեռնի շրջանում։ Առաջին համաշխարհային պատերազմը հնարավորություն է տվել երիտթուրքական կառավարության իրագործել Սասունը վերջնականապես ընկճելու եւ հայերին ոչնչացնելու ծրագիրը։ Սասունցիները նախապատրաստում են ինքնապաշտպանության, սակայն ունենալով ընդամենը 1000 հատ հին ու նոր մարտական եւ որսորդական հրացաններ, ընկճվում են ջարդարարները
aveli cam 60.000 հայերից 45.000-ին կոտորում են, մնացածներին հաջողում է թաքնվել սարերում եւ ձորերում։ Վանի հերոսամարտը եղել է 1915 թվականին, բոլոր դրա մասին տեղեկություն ունենք։ Մեծ հերոսամարտ է տեղի ունեցել նաեւ Մուսա լեռան տարածքում 1915 թվականի օգոստոսին, երբ 1915 թվականին թուրքական իշխանությունները սկսել են Արևմտյան Հայաստանի եւ Կայսրության մյուս շրջանների հայ բնակչության տեղահանությունն ու բնաջնջումը։ Հուլիսի 30-ին գաղթի հրաման է տրվել միջերկրականի Արապնյա շրջանի Հալեպի Անտիոք գավառի 6 հայկական գյուղերի ավելի քան 6000 բնակչությանը բնաջնջելու։ Մի մասը ենթարկվելով վախենալով բռնել են գաղթի ճանապարհը, մյուս մասը մոտ 4058 մարդ բարձրացել են Մուսա լեռ եւ կարողացել են այնտեղ պատրաստել տնակներ, խրճիթներ իրենց գոյությունը պահպանելու համար։ Անընդհատ բնակչություններ են վարվել թուրք բռնապետների կողմից, որպեսզի նրանք իջնեն, հանձնվեն, բայց դրամաբանորեն հայերը չեն գնացել այդ քայլերին, եւ սեպտեմբերի 5-ին նրանք իմ հիմնականում թաքնվել են Ժայռեայն կողմ, որ ծովի կողմից պարզ երևալի է եղել, եւ սեպտեմբերի 5-ին ֆրանսիական գիշեն հածանավը տեսել է, որ մեր հայերը այնտեղ սպիտակ պրոստինաներով դրոշակներ են պատրաստել, խարույկներ են վառել, նրանք տեսել են, որ այդ օգնության կարիք կա, եւ սեպտեմբերի 5-ին կարողացել են մի քանի հոգու մակույկ տեղափոխել եւ խոստացել հայերին, որ կարողանան անպայման օգնություն ուղարկել։ Այդ օգնությունը նրանց հասել է սեպտեմբերի 10-ին եւ նրանց տեղափոխել են ֆրանսիական Port Said քաղաք, որտեղ 4058 հոգու։ Այդ մարդիկ էլ առայժմ այս պահին մեր տարագիր հայերն են։ Ունեցել ենք նաև Ուրֆայի հերոսամարտը, բայց ես այս պահին մի քիչ ավելի շատ ուզում եմ անդրադառնամ Արցախյան հերոսամարտին, որովհետև ինչպես գիտեք, Արցախի ազատամարտը սկսել է 1988 թվականից եւ առ այսօր այդ հարցը չի ստանում իր կարգավորումը, եւ մենք անընդհատ պատերազմական կարգավիճակի մեջ ենք լինում ադրբեջանցիների հետ։ Արցախի հայությունը 1988 թվականին ազգային ինքնորոշման ազատագրական շարժում սկսեց, նպատակ ունենալով ուղղելու բոլշևիկյան Լենին-Ստալինյան բռնապետության կատարած պատմական սխալը եւ պատմականորեն հայկական Արցախ երկրամասը վերադարձնել Հայաստանի կազմի մեջ։ Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը ուշ կիրառեց Արցախի հայության դեմ, ինչպես նաև Արյունոտ Սպանդի, Թալանի ու տեղահանության ենթարկեց Ադրբեջանի Սումգայիթ, Բաքու, Կիրովաբադ քաղաքների եւ այլ բնակավայրերի խաղաղ հայ բնակչությունը։ Սակայն ազերիների հայատյաց քաղաքականությունն ու զանգվածային բռնությունները Լեռնային Ղարաբաղի տարածքում եւ Հայաստանի հանրապետության սահմանամերձ շրջաններում սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունները, որոնց Ադրբեջանը ներգրավում է նաև աֆղան մոջահեդներին, չեչեն վահաբանակներին, աղբեկչական խմբերին, չկարողացան ճնշել հայերի ազատ ապրելու կամքը։ Ղարաբաղյան պայքարը կարելի է բաժանել 5 փուլերի։ Առաջին փուլը դա 1988 թվականի փետրվարի 22-ից 1990 թվականի հունվարի 19-ը սկսվել է Ասկերան Ստեփանակերտ ռազմավարական ուղղությամբ Աղդամի ադրբեջանցերի բազմահարձարանոց ամբոխի զինված հարձակմամբ, ավարտվել է հյուսիսային Արցախի Մարտունու շրջանի վրա հարձակումների կասեցմամբ եւ Բաքվի հայ բնակության ջարդի ու բռնի տեղահանության գործողություններով։ Երկրորդ փուլը, դա 1991 թվականի ապրիլի 30-ից 1992 թվականի մայիսի 18-ը ընկած ժամանակահատվածն է, սկսվել է Օղակ, ժողովրդի մեջ տարածված է Կալցո Օղակ ռազմական գործողությամբ, ավարտվել է Լաչին քաղաքի կրակակետերի ճնշմամբ եւ Հայաստանի հետ ցամաքային կապի վերականգնմամբ։ Երրորդ փուլը 1992 թվականի հունիսի 12-ից 1993 թվականի հունվարի 20-ը սկսվել է Արցախի հանրապետության Ասկերանի, Շահումյանի, Մարտակերտի, Մարտունի եւ Հադրութի շրջաների ուղություններով հակառակորդի խոշորածավալ հարձակումներով
Եվ ավարտվել է մարտական գործողությունների հիմնական թատերաբեմ Մարտակերտի ռազմաճակատում հակառակորդի հարձակման կասեցմամբ։ 4-րդ փուլը 1993 թվականի փետրվարի 5-ից նոյեմբերի 1-ը սկսվել է Մարտակերտի ռազմաճակատում Արցախի Հանրապետության դեմ լայնածավալ հարձակմամբ եւ ավարտվել է Հորադիսում, Գուբատլուում, Ջաբրայիլում, Ֆիզուլիում եւ Զանգելանում կենտրոնացված հակառակորդի ռազմական խմբավորների ջախջախմամբ։ Եվ 5-րդ փուլը 1993 թվականի դեկտեմբերի 15-ից 1994 թվականի մայիսի 17-ը սկսվել է Արցախի Հանրապետության սահմանագծի ողջ երկայնքով հակառակորդի լայնածավալ հարձակմամբ եւ եզրափակվել Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում զինադադարի հայտարարմամբ։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղը հռչակել է իրեն անկախ հանրապետություն։ Ազատագրական պայքարի արդյունքում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պատմական Արցախը ազատագրվում է։ Հայերը ստիպում են Շնամուն 1994 թվականին աղերսել զինադադար, հուզումել է։ Կրակի դադարեցման մասին փաստաթուղթը ստորագրվում է 1994 թվականի մայիսի 12-ին։ Այս ամեն ինչը մինչև 1994 թվականը, բայց դուք գիտեք, որ 2020 թվականի սեպտեմբերին մենք ունեցել ենք 44-ի պատերազմ, ես խնդրեմ, մենք մի ռոպե լռության փակենք բոլորին, մեր հայ զինվորների, մեր հայերի վառ հիշատակը։ Շնորհակալություն։ Հիշենք մեր հերոսներին, Մոնթե Մելքոնյան, Աշոտ Ուլյան, Բեկորեին ասում իրան, Դավիթ Սարապյան, Դևեին ասում, Սամվել Անտոնյան, Քերիեին ասում, Վարդան Ստեփանյան, Դուշման Վարդանեին ասում, Արթուր Ղարիբյան, Արծիվեին ասում, Արկադի Տեր Թադևոսյան, Կոմանդոսեին ասում, Լեոնիդ Ազգալդյան, Սերգեյ Շաքարյան, մեր օրերի Արմենակ Ուրֆանյան, Ռոբերտ Աբաջան եւ շատ-շատեր։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, նախ ներողություն եմ խնդրում, որ այս պահին ձեզ հետ չեմ և հերակա եմ մասնակցում գիտաժողովին, բայց ինչպես գիտեք, ես գտնվում եմ Արևմտյան Հայաստանում, մեր հերթական գիտարշավի ընթացքն է, և ներկայացնելու եմ ձեզ խաչքարերի հանդեպ ատելության դրսևորումները Թուրքիայի Հանրապետությունում։ Թուրքիայում խաչի հանդեպ ատելությունը հին արմատներ ունի, սակայն խաչքարերի հանդեպ ատելությունը սկսվել է հատկապես հայոց ցեղասպանությունից հետո։ Այդ մշակույթը ստեղծող ժողովրդի ոչնչացումից հետո նրա մշակույթը Թուրքիայում դարձավ անպաշտպան, ենթարկվելով ցեղասպան պետության համակարգված ոչնչացման ծրագրին, ինչպես նաև նախկին հայկական բնակավայրերում հաստատված քոչվոր ցեղերի հարձակմանը։ Ի հետևանք դրա, վերջին 100 տարվա ընթացքում Թուրքիան կարողացել է խաչքարերի մեծ մասը հերացնել իր սկզբնական վայրերից, սակայն չի կարողացել ամբողջությամբ ոչնչացնել դրանք։ Հասկանալի է, որ նրա համար շատ դժվար էր սպառ անհետացնել 1000 տարվա ընթացքում ստեղծված մշակույթը, և դա է հիմնական պատճառը, որ մենք դեռ հնարավորություն ունենք վերջին մնացորդները տեսնելու Թուրքիայի նախկին հայաբնակ գյուղերում։ Հատկանշական է նաև այն, որ պահպանված խաչքարերի մեծ մասը գործածվել է որպես շինանույթ։ Այս մասին են վկայում դաշտային հետազոտությունները, որոնց ընթացքում պարզել ենք, որ խաչքարերը Թուրքիայում օգտագործվել են շինարարական տարբեր նպատակներով, որպես աստիճան, սալահատակ, շինաքար, կամուրջ և այլն։ Ահա մի քանի օրինակներ, որպես կամուրջ, պատի անգինակար և սալահատակներ աղբյուրի։ Այստեղ օգտագործվել է ճանապարհի այն հատվածում, որտեղ հաճախ ցեխ է հավաքվում և ճահճանում է ջուրը, որպես նորից սալահատակ։ Այստեղ արվակի կամուրջ, այստեղ բեգորված վիճակում անգինակար, բազմաթիվ են օրինակները։ Նշենք նաև, որ բնակավայրերից հեռու տեղամասերում, որտեղ խաչքարերը չեն կարող օգտագործել որպես շինանույթ, տեղափոխման խնդիրների պատճառով պարզապես ճարտարապետվել են։ Տեսնում եք, այստեղ մենք փորձել ենք հավաքել
նրանց թեգուզ մի ձևով մի կերպ արձանագրությունը ընթերցելու համար։ Ինչպիսի օրինակներ։ Ոչնչացման նույն ճակատագրին են արժանանում նաև ժայռախաչերը, որոնք զոհ են տարնում կամ գանձախույզների, կամ ազգամոլների և կրանամոլների։ Սպես մի քանի օրինակներ, սպես, այսպես։ Սե տարբերությունը տեսնում եք մի քանի տարվա ընթացքում և ձախ կողմում անվնաս վիճակում, աջ կողմում վնասված վիճակում, նորից օրինակները բազմաթիվ են։ Սակայն խաչքարերի ոչնչացման գործում թուրքական պետության դերի ամենաանվիճելի օրինակները դպրոցների կառուցման ժամանակ գործածվող խաչքարերն են։ Դրա վառ ապացույցն են Մոքս Բախչիսարայ այժմ քաղաքի և Նորաշեն գյուղի դպրոցները, որոնք ամբողջությամբ կառուցվել են խաչքարերի բեգորներից։ Սա Մոքսի դպրոցն է, որի պատերը ամբողջությամբ կառուցվել են դաշտ թաղամասի խաչքարերի բեգորներով, և սա Նորաշեն գյուղի դպրոցն է, նույնպես ամբողջությամբ կառուցված խաչքարերի բեգորներով։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանում 1921 թվականից ոչնչացվել են հազարավոր հայկական գերեզմանոցներ, բազմաթիվ խաչքարերով հանդերձ, իսկ համեմատաբար պահպանվածները ընդամենը մի քանիսն են։ Վերջիններիս ոչնչացումը այսօր էլ շարունակվում է։ Լուսանկարներում Պայազետ նահանգի Արձապ գյուղի գերեզմանոցն է, որի մի հատվածում 2016 թվականին կառուցվել է պետական դպրոցի շենքը, ոչնչացնելով գերեզմանատան մի մասը։ Լուսանկարներում 2008-ի և 2022-ի լուսանկարներից երևում է տարբերությունը։ Հայկական հարցի լուծման ուղված թուրքական պետական գործակերպի անբաժանելի մասը համարվող մշակութային եղեռնը շարունակական բնույթ է կրում նաև այսօր։ Հետևաբար անհրաժեշտություն է ժամանակ չկորցնելով շարունակել ուսումնասիրել մեր մշակույթի վերջին պրշանքները, թեկուզ թղթի վրա փրկելու նպատակով, որն այս պահին մենք իրականացնում ենք Արևմտյան Հայաստանում։ Այժմ մեր հաջորդ բանախոսը կլինի Աշոտ Հարությունյան, պատմաբան։ Տուրեք ողջունել Արևմտյան Հայաստանի կառավարությանը և բոլոր ներկաներին։ Ցանկանում եմ ներկայացնել մեր շուշեցիների մոտեցումը Արևմտյան Հայաստանի կառավարության նկատմամբ, և այդ առումով էլ թեման անվանել եմ Արցախի հիմնահարցը որպես Արևմտյան Հայաստանի կառավարությանը նետված մարտահրավեր։ Այսօր հայ ժողովրդը թավշյա հեղափոխականների ազնատվության հետևանքով ապրում է քաղաքական և սոցիալ-տնտեսական անկում։ Հայաստանի և Արցախի հանրապետությունները, իբրև ինքնիշխան պետություններ, տարածվել են մեծ հայքի ընդամենը 42,000 կիլոմետր քառակուսի տարածքի վրա։ Պատմական արդարությունը վերականգնելու և կորցրված հողերի համահավաք կազմակերպելու իրավական հիմքեր ապահովելու համար երկու պետությունների քաղաքական ղեկավարները պարտավոր էին սահմանադրությամբ ամրագրել հայ ժողովրդին պատկանող երբեմնի հզոր թագավորության բոլոր նահանգների վերադարձման պետական քաղաքական հեռանկարային ծրագիր։ Ցավոք, պետական քաղաքականություն չի դարձվել մեծ հայքի որևիցե տարածքի բռնազավթումը և հայերիս հայրենազրկումը դատապարտելու մասին օրենքի ընդունմամբ։ Հայաստանի Հանրապետությունը նույնիսկ մակում չի բարձրացրել Թուրքիային և նրա վասալ Ադրբեջանին դատապարտելու Հայաստանի Արևմտյան նահանգների, Կիլիկիայի և Հայաստանի Քուր Արաքսիա միջակետքի տարածքների բռնազավթման և հայերի հայրենազրկման իրողության վերաբերյալ։ Չակերտավոր անկախության գաղափարի արժեզրկման, ազգային միասնական գաղափարախոսության,
նվազագույն եւ հեռանկարային ռազմավարության բացակայության, ինչպես նաեւ ադրբեջանական ծավալվող զավթումների պայմաններում Երևանում ապաստանած Շուշիի փախստական հայերը չուզենալով դառնալ Արցախը ադրբեջանի սրի տակ տանող ուրացողների հանցագիծը հույսով լեցուն հայացքը դարձրել են դեպի Արևմտյան Հայաստանի կառավարություն, որն Արցախը ընդունում է Արևմտյան Հայաստանի անբաժան մաս եւ Արևմուտքի զարգացած երկրների հետ համագործակցության դաշտ մտնելով կարող է փոխել Հայաստանի Հանրապետության երեք պետականությունների ավանդական անհեռանկարային քաղաքական կուրսը եւ դառնալ ողջայն ժողովրդի շահերի եւ իրավունքների պաշտպան։ Վերհիշենք, որ Արցախայության ֆիզիկական ու բարոյական ցավը բուժելու ռազմավարական մտածողության հիմքը դրվել է 1912 թվականին կազմած Արևմտահայերի ազգային քաղաքական ներկայացուցիչական մարմնի ազգային պատվիրակության ղեկավար Պողոս Նուբար Փաշայի կողմից։ Իրական ազգային առաջնորդ լինելով արմատներով Արցախցի Պողոս Նուբար Փաշան հայկական պետության ստեղծման, զարգացման, ռազմավարության սկզբնավորողներ եւ ազգային պատվիրակության անդամների հետ պաշտպանում էր ընդհանրապես ողջ հայ ժողովրդի եւ մասնավորապես արևմտահայերի շահերը։ Լինելով փորձված դիվանագետ եւ ունենալով պետական կառավարման մեծ փորձ, Պողոս Նուբար Փաշան հաշվի էր առել համաժողովրդական միասնության եւ հոգեւոր վերելքի խանդավառության առավելությունները, որոնք համակել էին հայ հանրությանը։ Նա առաջինն է եղել հայ քաղաքական գործիչների մեջ, որ հաշվի է առել առաջին աշխարհամարտի ժամանակ հայ ժողովրդի ստեղծագործ ինքնագիտակցության նպատակային թռիչքի հնարավորությունները եւ 1919 թվականի փետրվարին Փարիզի խաղաղության կոնֆերանսին ներկայացրել հայկական պահանջների մի հուշագիր, որով դաշնակից տերությունից պահանջվում էր Հայաստանի Հանրապետությունին միացնել մեծ հայքի արևմտյան մի շարք նահանգներ ծովային ելքով։ Պողոս Նուբար Փաշան գաղափարի իրականացման համար շատ էր կարևորում միացյալ Հայաստանին որևէ մի հզոր պետության հովանավորության հարցը, որպեսզի ապահովեր մեր հայրենիքի անվտանգությունը, մինչև որ այն կայանար որպես ինքնուրույն պետություն։ ԱՄՆ-ի նախագահ Վուդրո Վիլսոնը, լինելով Հայաստանի խնամակալության ջերմ պաշտպան, պատվիրակություն էր ուղարկել տարածաշրջան, ուսումնասիրելու Հայաստանի խնամակալությունը ստանձնելու պայմաններն ու հնարավորությունները։ 1920 թվականի օգոստոսի 10-ին Փարիզի Սևր կոչվող արվարձանում Անտանտի երկրները սուլթանական Թուրքիային պայմանագրով պարտավորեցրին ճանաչել Հայաստանը 160,000 կիլոմետր քառակուսի տարածքով, որի 90,000 կիլոմետր քառակուսին մեծ հայքի արևմտյան տարածքներն էին և կցվել էին Միացյալ Հայաստանին Պողոս Նուբար Փաշայի ջանքերով։ Դժբախտաբար Հայաստանի Հանրապետության առաջին քաղաքական գործիչները չկարողացան միջազգայնորեն ճանաչված այս տարածքի ամբողջականությունը պաշտպանել և արք ու վաճառքի առարկա դարձրին Արցախի հիմնահարցը։ Քանի որ Արևմտյան Հայաստանի կառավարությունը Պողոս Նուբար Փաշայի քաղաքականության հետնորդն է, ուստի այն շուշեցիների կողմից ընկալվում է որպես ազգային նպատակների և խնդիրների ուղղությամբ աշխատող պետություն, որը կարող է երրորդ պետության կողմից թելադրվող ազգային մարտավարական խնդիրներ ձևավորել և հայ հանրությանը ներկայացնել ինքնազարգացման և պարտվածի հոգեբանության հաղթահարման իրական ուղղություն։ Արցախի հիմնահարցը 44-օրյա պատերազմի հետևանքով փաստորեն դարձել է Թուրանական դաշինքի կողմից Արևմտյան Հայաստանի կառավարությանը նետված մարտահրավեր։ Ի նկատի առնելով, որ այսօր մեր զարգացման նպատակների իրագործման համար Փաշինյանական անձնապետությունը պետքական չէ, իսկ Հայաստանի Հանրապետության նախկին երեք նախագահները իրականացնում են Կրեմլին հաջող քաղաքականություն, ուստի Արևմտյան Հայաստանի կառավարության առջև պատմական պահը անհրաժեշտապար դնում է իշխանությունը իր ձեռքը վերցնելու անխուսափելի պահանջը։ Կանգնած ենք ոչ միայն Արցախի, այլև ողջ հայոց պետականությունը կորցնելու իրական վտանգի առկայության, կամ էլ Անկարա, Մոսկվա, Բաքու երյակի կամակատար կիսագաղութային նահանգվեի վերածվելու հեռանկարի առջև։ Շուշեցիների դիտարկումներով Արևմտյան Հայաստանի կառավարությունը
պետք է հստակ հաշվարկի ձեռքի տակ եղած ռեսուրսները արևմուտքի ժողովրդավարական երկրներին, հատկապես ԱՄՆ-ին և Ֆրանսիային կարողանա համոզել, որ Հայաստանի Հանրապետությունը Կրեմլի դրածոների մեղքով ժողովրդավարական պետությունից գլորվում է դեպի անարխիստական բռնապետության գիրկը։ Վերհիշյալ երկրների քաղաքական վերնախավին անհրաժեշտ է համոզել, որ արևմուտքի դավանած ժողովրդավարական իդեալների միակ արտահայտողը, պաշտպանը և դրանք Ասիայում տարածելու միակ կապող կամուրջը կարող է լինել միայն Արևմտյան Հայաստանի կառավարությունը արևմուտքի իրական աջակցության դեպքում։ Ներքին ոլորտում Արևմտյան Հայաստանի կառավարությունը պետք է վերափոխի հայ ազգաբնակչության զգալի զանգվածի գիտակցությունը, ցոփ ու շվայտ կյանքից անցնելու գոյության կռվի հոգեբանությամբ ապրելուն ունենալով պետություն ազգ ամրոց կարգախոսը։ Կարգախոսի իրականացման համար փոքր հիմնակար կարող է լինել նոր Շուշի բնակավայրի հիմնման գաղափարը Արևմտյան Հայաստանի կառավարության ծրագրային դրույթ դարձնելը։ Գաղափարը ենթադրում է նոր Շուշի բնակավայրում ոչ միայն փախստական շուշեցիների և հադրութիների տեղավորումը, այլև Սփյուռքի այն հայերի վերաբնակեցումը, որոնք իրենց կհամարեն շուշեցիներ։ Հասկանալի է, որ թե Արցախի և թե Հայաստանի Հանրապետությունների կրեմլյան դրածոները դեմ են այս գաղափարին, քանի որ այն նշանակում է դիմադրության օջախի ձևավորում և ադրբեջանական զավթիչների դեմ պարտիզանադիվերսիոն գործողությունների ծավալում։ Ստորև ներկայացնում են գաղափարի սեղմագիր տարբերակը։ Կառուցելով նոր Շուշի բնակավայրը հետագա զարգացման հեռանկար ապահովել Հայաստանի Հանրապետության տարածքում ապաստանած փախստականների համար և միջազգային հանրությանը ցույց տալ ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով Հայաստանի Հանրապետությունում ապաստանած բնակչության նկատմամբ Արևմտյան Հայաստանի կառավարության հոգատարությունը։ Ծառացած խնդիրներն են Արևմտյան Հայաստանի կառավարության միջամտությամբ ՄԱԿ-ի անդամ առաջատար երկրներից աջակցություն ստանալ հետևյալ հարցերում։ Կոմպակտ տների և հանրային նշանակության ենթակառուցվածքային շինությունների կառուցում, աշխատատեղերի ստեղծում, ուղեղային կենտրոնի մտավորականների մտահղացումների իրականացման։ Տնաներ ցողամասերում մրցունակ արտադրանքի արտադրությունների գաղափարագործական կազմակերպում, սոցիալական և գործարար ենթակառուցվածքների ասպարեզում նախնական խնդիրների լուծում, միջ բնակավարային զարգացման շուկայական և համայնքային համադրական կառույցների ձևավորում, ինչպես նաև ներքին և արտաքին կապիտալի ներգրավման համար բարենպաստ և վստահելի պայմանների ստեղծում։ Առաջարկող մտահղացումը շոշափելու է նոր Շուշի բնակավայրի կենսագործներության հետևյալ ասպարեզները։ Առաջին՝ արտադրության հատված, երկրորդ՝ ֆինանսական հատված, երրորդ՝ գործարարության կարիքները սպասարկող ծառայություններ, չորրորդ՝ կրթություն, հինգերորդ՝ էներգետիկա և կոմունալ տնտեսություն, վեցերորդ՝ տեղեկատվական կառույցներ, 7-րդ բուժ սպասարկում, 8-րդ բարենորոգություն, 9-րդ հոգեէներգետիկ կարողությունների ձևավորում, 10-րդ մշակութային ենթակառուցվածքներ, 11 սպորտային ենթակառուցվածքներ, 12 անվտանգության ենթակառուցվածքներ եւ այլն։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կարող է արդյունավետ համատեղ միկրոֆինանսավորման ռազմավարություն մշակել առաջատար երկրների մասնագետների ներգրավմամբ։ Հեռանկարային ռազմավարական ծրագրերի, ասենք ժառանգական ինժիներիա, մանկատուն, պատանի սեպու և այլն, վարկավորման համար ֆինանսների հայթայթում։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կարող է մասնագետների ներգրավմամբ կազմակերպել աջակցություն ցուցահանդեսներում նոր Շուշիի բնակչության արտադրանքը ներկայացնելու գործում և այլն։ Նոր Շուշի բնակավայրի բնակիչների ստորգետնյա և վերգետնյա ապաստարանների ինքնաբավ ստորգետնյա բնակավայր պատերազմների դեպքում նորմալ կենսագործունեության ապահովում և այլն։ Հրաձգության և նետաձգության համար շինությունների և ասպարեզի կառուցում, ձիաբուծության և ձիասպորտի կենտրոնի և ունիվերսալ մարզահրապարակի ֆուտբոլ, վոլեյբոլ, բասկետբոլ տարբեր ոճերի մենամարտեր և այլն հիմնադրում, ստորգետնյա, վերգետնյա և օթային աթսների նախագծում, գործարկում, արհեստական բանականության հայկական ծրագրի մշակման ուսումնական կենտրոնի ստեղծում, հանրակացանի և ճամփարի ստեղծում, համասփյուռ հայության համար տարաբնույթ մրցախաղեր կազմակերպելու համար։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը, հաշվառելով փախստականների առանձնահատկությունները
ունակ է մշակելու ավանդական հարաբերությունների կատարելագործման հիմնան վրա ծրագրեր, երիտասարդության և երիտասարդ ընտանիքների ամրացումը նոր Շուշիում ապահովելու համար, Շուշին ազատագրելուց հետո պատրաստի համայնքով այնտեղ տեղափոխվելու հեռանկարով։ Արցախի մշակութային մայրաքաղաք Շուշի քաղաքի նկատմամբ ընդհանուր գրավչության մեծացման և ամրապնդման նպատակով ցանկալի է նախաձեռնել Նելսոն Ստեփանյան մարզական կենտրոնի կառուցում ներգրավելով աշխարհասփյուռ գործարարներին։ Այն հնարավորություն կստեղծի նոր Շուշի համայնքի բնակիչներին սպորտով, մարմնամարզությամբ, մարտարվեստներով, անօթաչու սարքերի մրցույթներով զբաղվելու համար, իսկ գործարանների համար կբացի հայրենիքում սեփական կայուն պաշտպանված գործ ունենալու ուղին։ Նրանք կարող են հիմնել բժշկական, առողջապահական, ժամանցի և հանգստի Արևածաղկ, Օրիոն, Զամուր հայ և այլ կենտրոններ և պուրակներ։ Հայեցակարգը համահունչ է խոստումնալից Հայաստանը եվրասիական կամուրջ հեռահար նպատակի ստանձնման։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կարող է գայթակղիչ պայմաններով նոր Շուշի բնակավայրի կառուցման նպատակի իրագործման համար ակնկալել Չինաստանի, Ճապոնիայի, Հնդկաստանի, Իրանի, Արաբական թերակղզու պետությունների, Ֆրանսիայի, Գերմանիայի, ԱՄՆ-ի և այլ առաջատար երկրների աջակցությունը։ Դա թույլ կտա հաղթահարել միջազգային այն մեկուսացումը, որի մեջ հայտնվել է Հայաստանի Հանրապետությունը փողոցի թավշյաց ցուցանկերով իշխանության հասած ներկա իշխանությունների ոչ արհեստավար քաղաքականության հետևանքով։ Նոր Շուշիում անհրաժեշտ է զարգացնել պետական, մասնավոր և կոոպերատիվ ձեռներեցությունը համակողմանի փորձաքնության ենթարկելով առաջարկող ծրագրերի ազգօգուտ լինելը և դրանցում արտերկրի ներդնողների հզոր պետականության ջատագով լինելը։ Առաջարկող մտահղացումը Արևմտյան Հայաստանի կառավարության կողմից հաջող գործարկվելու դեպքում նախկաճի կառավարության հեղինակությունը բոլորի հանդեպ հավատը կորցրած փախստականների աչքում և երկրորդ կարող է օրինակ դառնալ Հայաստանի Հանրապետության մյուս բնակավայրերում համայնքների և տնտեսության զարգացման համատար և նպաստել մեր հայրենիքի բոլոր նահանգների հավասարաչափ զարգացմանը։ Այսպիսով Արցախի հիմնարարցը իրապես Արևմտյան Հայաստանի կառավարությանը նետված մարտահրավեր է և մնում է միայն անցնել Ռուբիկոնը։ Շնորհակալություն։ Այժմ մեր հաջորդ բանախոսը կլինի Տիկին Նանահերունին, Քարահունչ Հայագիտական կենտրոնի տնօրեն, նախագահ։ Ես ուզում եմ խոսել, երևի ոմանք գիտեն, Պարիս Հերունու կառուցած ռադիո աստղադիտակի մասին, որը գտնվում է Արագացի լանջին, Օրգով և Դեղեր գյուղերի միջև։ Նա կառուցվել էր Պարիս Հերունու կողմից և իր մահից հետո ինստիտուտը փակվել էր և որոշ ժամանակ չէր գործում, ինստիտուտը փակվել էր և աստղադիտակը և ողջ գիտական տարածքը Արագանցի լանջին փոխանցվել էր չափագիտության ինստիտուտին, որը ռադիո աստղագիտության հետ ոչ մի կապ չունի, ոչ մի առնչություն, և նա ուղղակի կոնսերվացրել էր դիտակը և ստանում էր պետությունից, այդ չափագիտության ինստիտուտը իր հերթին պատկանում է էկոնոմիկայի նախարարությանը, և ինքը պետությունից ստանում էր տարեկան 45 միլիոն դրամ, ստանում է առ այսօր, որպիսի տարածքը գիտական և անտենան պահպանի և զարգացնի, այդպես ակոչում պահպանման և զարգացման համար, բայց անգամ պահակային ծառայություն այնտեղ չկար, որովհետև թալանված, ավիրված է տարածքը։ Եվ կա մի ուրեմն գիտնականների խումբ, որոնց ներկայացնում է Արևիկ Սարգսյանը, որը ինձնից հետո ելույթ կունենա, որոնք ուզում են տարիներ շարունակ փորձում են, իրենք ունեն ծրագիր, ունեն ֆինանսավորողներ, դրսից 2 տարի առաջ եկել են 30 տարբեր երկրերից աստղադիտակների վրա աշխատող մասնագետներ, ռադիոինժիներներ, որոնք 3 օր տեստավորել են դիտակը և եկել են հենց եզրակացության, որ նա աշխատող գործիքով ուղղակի մի փոքր վերակառուցման աշխատանքներ կան և նա կարող է նորից աշխատել
Եվ նա միակն է իր ժամանակ, երբ որ ստեղծվել էր, նա իր տեսակում միակն է աշխարհում և առայսօր չի կորցրել իր արդիականությունը և կարող է մեծ օգուտ բերել և գիտության մեջ ոչ միայն Հայաստանի, այլ ամբողջ աշխարհի աստղագիտության մեջ, նաև նա ունի ստրատեգիական նշանակություն, այսինքն Հայաստանի համար նա կարող է այս պարագայում նամանավանդ պատերազմային նա կարող է ունենալ պաշտպանողական ֆունկցիա, այսինքն որ թողեն նա վերագործարկվի, ոչ միայն կհաղթենք նախորդ պատերազմներում, այլ ընդհանրապես մեր վրա ոչ ոք չէր հարձակվի, սա կարճ էսպես ասեմ. Բայց մեր կառավարությունը ինչ-ինչ պատճառներով հետաքրքրված չի, որ ինքը նորից շահագործվի, այդ գիտնականների խումբը քանի տարի է փորձում են այդ իրենց պրոյեկտով, ֆինանսավորմամբ և այլն, թակում են պետական կառույցների դռները, բայց ի վերջո իրենց թույլ չեն տալիս, որ շահագործվի և ռադիո դիտակը իր գործառույթների շրջանակներում աշխատի։ Դրա տեղակ, ուրեմն սեպտեմբերի 10-ից 12-ը հայտարարվել էր և անցկացվեց միջազգային, այսպես կոչված փառատոն էլեկտրոնային երաժշտության, որտեղ և դրանից էլ առաջ 2-3 ամիս այդտեղ բուրըն շինարարություն էր գնում բոլոր օբյեկտների, դա անօրինական շինարարություն, ասեմ, որ դիտակը և գիտական տարածքում գտնվող ընդհանուր առմամբ 11 օբյեկտ ներառված են պատմամշակութային օբյեկտների ցանկում, այսինքն պաշտպանվում են պետականորեն, ոնց որ գառնի տաճարը կամ այլ հնագիտական կամ արժեք ունեցող կառույցներ։ Եվ մշակութի նախարարությունը միայն, ըստ օրենքի, այդ պատմամշակութային արժեքների օրենքի, միայն այդ ԿԳՄՍ-ն, հա, կրթության, գիտության և այլ նախարարությունը իրավասու է որևէ մեկին լիազորել, որպիսի կատարվեն այդտեղ շինական կամ ինչ-որ վերանորոգման աշխատանքներ, բայց ինչպես ասեցի, բուրըն շինարարություն էր այդտեղ գնում, բայց ԿԳՄՍ-ն մեզանից միայն մեր ահազանգից իմացավ, որ այնտեղ այդպիսի բան է կատարվում և այնտեղ բարբարոսություն է կատարվում, քիչա որ անտենան ունի իր կողքը կառավարման շենք, այդ կառավարման շենքը իր հերթին առանձին պատմամշակութային օբյեկտ է հանդիսանում, այնտեղ սա ավիրել են, քանդել են, այն կողքը արևային չավարտված կայան ունի հերունու կառուցած, էլի իր գյուտն է, այնտեղից երկաթե ուրեմն մասեր են սղոցվել, դարել են որպես բարի ստոյկաներ կամ իրանց բեմերի, մի քանի բեմա հարթակ են սարքել, այդ բեմերի հիմքեր են մյուս պատմամշակութային օբյեկտում, տեղ կան նկարներ, բայց ոչինչ հանդիսացող կառույցի վրա տնգել են զոնտիկներ, կաֆե են սարքել, մի խոսքով այդտեղ այդ երեք օրը մի սարսափելի միջոցառում արեցին, ով ասես եկավ, լցվեց, քանդեց, կերավ, խմեց և այլն, ինչ ասես, այդտեղ տարբեր ծեսեր են նաև կատարվել սարսափելի և ասեմ, որ անմիջապես հաջորդ օրը սկսվեց պատերազմը։ Մենք Քարաունչ հայագիտական կենտրոնը և Արևիկենց կենտրոնը, Հերունու ազգային տիեզերական կենտրոն գոյություն ունի, որը ղեկավարում է Արևիկ Սարգսյանը, դիմել ենք տարբեր ատիաններ և պետական մարմիններ, սկսած վարչապետից, գլխավոր դատախազին, ոստիկանություն և այլ, և այլ, և այլ, ու որ հնարավոր է, հաղորդում ենք տվել, որպեսի քրեական գործ հարուցվի և դրանից առաջ էինք անմիջապես այդ ամեն ինչը արել և փորձում ենք կանխել միջոցառումը, ինչը չստացվեց, բայց այդ մարդիկ, որ ովքեր եկել, դա քանի որ բարձր հովանու ներքո է դարվում, ասեմ, որովհետև և մարդսպետից սկսած բոլորին ասվել էր չխանգարեք դրանց, թողեք, իրանք ամեն ինչը պտի, իրանք անեն ինչ որ ուզում են, որովհետև բարձր հովանու ներքո է և
վարչապետի տղան էլ ամասնակցել է տեղ, Ալեն Սիմոնյանն է եկել եւ այլ եւ այլ։ Այսինքն իրանք են դա հովանավորում։ Սա 3 օրով չի ավարտվում, ցավը նրանում է, որ իրանք տարածք վերցրել են իրանք ձեռքը եւ ընդմիշտ այսպես համ այս միջոցառումն են ամեն տարի շարունակելու անցկացնել, համ այլ տարբեր տարվա ընթացքում տարբեր այլ միջոցառումներ եւ ասում են, որ կվերակառուցենք մյուս տարի այն մյուս շենքը, այն մյուս տարի մյուս շենքը, այսինքն պատմամշակութային օբյեկտների կառույցներ են, այսինքն մեկը գատ գառնի տաճարը, ասի ստեղ մի բան անցկացնեմ, այս սյունն էլ ինձ խանգարում է կտրեմ բարի ստոյկա սարքեմ, հա, ու դա նորմալ լինի։ Եվ ոչ մի պետական կառույց չի արձագանքում այս բանին, որովհետև ինչպես ասեցի, բարձր հովանու ներքո էս ամեն ինչը, հիմա դա որպես մարտահրավեր, հա, ես էստեղ զեկուցեցի, քանի որ կառավարությունը ապազգային է, բոլոր ոլորտներում տիրում է էս իրավիճակը, եւ գիտական, եւ մշակութային, որ ոլորտը վերցնեք, բոլոր ազգային լավ բաները վերացնում են, երևի թե բոլորս տեսնում ենք դա։ Այո, ոնց կարելի է այդ դեպքում, այն լավ հասկացան պետությունը ապազգային է, բայց ժողովուրդը մեզ միացել է, մեզ շատ ժողովուրդը, գիտնականները լռում են, այո, գիտնականները ամեն մեկը, ով պետական կամ աշխատանք ունի, իրանց աթորի համար է վախեցած, ակադեմիան գիտությունների բացարձակը լրության ամատնել էս հարցը, ոչ ոք, այո, ձայն չի հանում, իսկ հասարակ ժողովուրդը շատերը միացան, մեկ շաբաթում, որ դիմում էինք, ահազանգում էինք կառավարություն, մեկ շաբաթ զուտ ընթացքում 2000 ստորագրություն հավաքեցինք, եւ ճանաչված մարդկանցից եւ ուղակի քաղաքացիներից հիմա գնում է ստորագրահավաք, դա շատ ավելի մեծ քանակի է, շատանում է քանակը, բայց ինչ դրա անել, վերջի 10 տարվա ընթացքում ինքը տենց թալանվեց, դռները բաց էին, ով ուզում մտնում էր այնտեղ, թալանում էր, ինչ ուզում անում էր, եւ այդ ինստիտուտը հակառակը թույլ էր տալիս, որ մտնեն մեջը, ռոլիկներով քշեն, կլիպեր նկարեն, երաժշտական խմբեր մտնեն այնտեղ, նվագեն, այսինքն դա որ ալյումինի սալեր են միկրոնների ճշտությամբ տաշած, հա, այնտեղ չի կարելի այդպիսի բաներ, միջավնդություններ անել, եւ դա ամեն ինչը իրենք թույլ էին տալիս, եւ հիմա էլ այս ֆեստիվալների պարագայում ուզում են վերջը տան, էլի, ես սա վերջնական փչանը։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլոր ժողովի բոլոր անդամներին, հարգելի նախագահություն, ինձ համար մեծ պատիվ է այստեղ ելույթ ունենալը, ծանոթ չեմ եղել մինչ օրս այս կազմակերպության և ոգևորված եմ։ Արդեն ասվեց, որ Հերունու հայելային ռադիո դիտակը, իսկ դա մեկ այլ անունն է, ռադիոօպտիկական դիտակի գտնվում է Արագածի հարավային ստորոտում, և կոորդինատներն եք տեսնում, բարձրությունն է 1700 մետր։ Մեր ռադիո դիտակը եզակի է, և այդ եզակիությունը մի շարք բաներով է պայմանավորված, այստեղ մի քիչ մանր է, բայց մեր անտենայի պարամետրերն են բերված, որոնցից մի քանիսը գերազանցում են համազոր լավագույն աշխարհի համազոր լավագույն ռադիոդիտակների տվյալները, եւ ինչով է պայմանավորված այն փաստը, որ սա եզակի ունիկալ գործիք է, իր առանձնահատկությունը հենց կառուցվածքային բնույթի է, ցանկացած անտենա, ցանկացած ռադիոդիտակ իր գլխավոր, այսպես ասած, բնութագիրը այս կորնը, որ մոտավորապես այս տեսքն ունի, ցանկացած անտենա ունի դիագրամ, ուղղվածության դիագրամ, այն ինչ ասում ենք ճառագայթ, շատ տարածված են եւ շատերը տեսած կլինեք աշխարհում այս տեսքի ռադիոդիտակները, որոնք պարաբոլիկ թասում են, հենց ապսել ասում են, հա, դիշ,
Եվ պետք է պատտվեն, որպեսզի այդ ճառագայթը, դիագրաման կարողանա զննել տիեզերքում ցանկացած կետ։ Նույնիսկ կան աշխարհում ուրեմն տասնյակ կամ նույնիսկ ավելին նման պարաբոլիկ անտենաներից բաղկացած ցանց կոչվող անտենային կոմպլեքսներ, որոնց միջոցով ուրեմն մարդկությունը տիեզերքն է ուսումնասիրում։ Հիմնական սկզբունքը պարաբոլիկ հայելիների մաթեմատիկայից բոլորից հայտնի սկզբունքն է, պարաբոլայի վրա ընկած զուգահեռ փունջը ճառագայթների հավաքվում է մի կետում, որը կիզակետ է, ֆոկուս ենք ասում։ Հերունու ռադիոդիտակի անդրադարձնող մակերեսը ոչ թե պարաբոլն է, այլ գունդ, կիսագունդ։ Համապատասխանաբար, երբ ունենք գնդաձև մակերես, նա չի կարողանում իր վրա ընկած ճառագայթները մի կետում հավաքել։ Դրանք սֆերիկ աբերացիա կոչվող, էլ տերմին չեմ ասի, երևույթի պատճառով սփռվում են այսպիսի մի մակերեսով։ Ես միշտ օրինակ եմ բերում, ձեռքիս ապարանջանն եմ հանում և լույսը, որ ընկնում է սֆերիկ մակերեսին, տեսեք, այսպես է անդրադառնում, հավաքվում է ոչ թե մի կետում, այլ այսպիսի մի հարթության վրա, կաուստիկա են կոչում։ Աշխարհում կա սֆերիկ մակերես ունեցող բավական ցավոք մեծ ռադիոդիտակ, որ Արեսի Բոտեղանքում Պարտորիկա կղզում 300 մետր տրամագծի այսպիսի թասեր գնդաձև, և ուրեմն ինչպես տեսնում եք, այսպես այդ կաուստիկ մակերեսի վրայից էներգիան հավաքելու համար այսպիսի մի շարժական սարք 61 թվականին են ստեղծել ամերիկացիները այս ռադիոդիտակը, որպեսի ուսումնասիրեն Իոնոլորտում Սովետական Միության կատարած ուրեմն ատոմային ռումբերի փորձարկումների պատճառով Իոնոլորտում եղած աղավաղումները։ Հետագա ծառայել է նաև որպես ռադիոդիտակ։ Հերունին իր ռադիոդիտակը վերջապես թույլ տվությունը ստացավ կառուցել 1980-ին, 87-ին ավարտվեց, հանձնվեց շահագործման, և իրենից ներկայացնում է էլի սֆերիկ ուրեմն մակերես, բայց կաուստիկ մակերեսի վրա եղած էներգիան հավաքելու համար մի կետում մենք ունենք երկրորդ հայլի, երկրորդական հայլի, որից արդեն անդրադարձածը մի կետում կարող ենք հավաքել, և ուրեմն 54 մետր տրամագից ունի կիսագունդը, գործող մակերեսը 32 մետր է, և այս փոքր հայլին շարժական ճոճանակ ենք կոչում, կառույցի շնորհիվ կարողանում է տարբեր դիրքեր ուրեմն ունենալ, և համապատասխանաբար տարբեր 32 մետրերը, տարբեր գործող մակերեսները ապահովում են դիտակի դիագրամայի, ճառագայթի ճոճումը ամենուրեք։ 93-ից 95 թվականին ամերիկացիք կրկնեցին Հերունու ուրեմն ռադիոդիտակի կառուցվածքը, ավելացնելով իրենց համար էլ երկրորդական հայլին, որը էլի այդպես շարժվելու հնարավորություն ունենալով, հրես մեծ պատկերը, տեսնում եք, կարող էր ուրեմն ավելի լավ պարամետրեր ստեղծել անտենայի համար, հրես էդ երկրորդական հայլին ավելի մոտիկից նկարները։ Ցավոք 2020 թվականի օգոստոսի վերջն էր, փլուզվեց այս ռադիոդիտակը, այլևս գոյություն չունի, ծավալի փաստ է, և այսօր փաստորեն աշխարհում ամենամեծ սֆերիկ մակերես ունեցող ռադիոդիտակը Հայաստանում է։ Չինաստանում կառուցվել է և արդեն սկսել աշխատել ֆաստ կոչվող ռադիոդիտակը, որը իր անվանման մեջ 500 Aperture Spherical Telescope գնդաձև բառը ունի, սակայն
ինքը այսպես պանելները շարված են որպես սֆերա, բայց գործողության մեջ դա նույն պարաբոլային անտենայի սկզբունքն է, որովհետև ուրեմն ըստ պահանջի որոշ հատվածները այս թիթեղների ուրեմն 100 մետր ծավալով, բանով, մակերեսով դառնում են, շարժվում են, բարձրանում են, դառնում է պարաբոլա եւ ուրեմն դիտում, հետո պետք է թեքել, մի ուրիշ հատվածի թիթեղներն են վերադասավորվում, այսինքն իր անունը սֆերիկ է, բայց ինքը սֆերիկ չի, եւ իմ ասածը ճիշտ է, ամենամեծը 54 մետրանոցը աշխարհի այս պահին Հայաստանում է։ Ես մի քանի սլայդ կանցնեմ, այստեղ եթե հետո հետաքրքիր լինի այս չինացիների, իդեպ արդեն լուսնի վրա են մտադիր կառուցել նույն կառուցվածքով ռադիոդիտակը։ Մեր ռադիոդիտակը հեղինակել է պրոֆեսոր Փարիզ Հերունին եւ արդեն պատմեցի 54 մետր դրամագից ունի, 32 մետր է գործող մակերեսը, 5 մետր դրամագից ունի այս փոքր հայելին եւ ամենաեական կարևոր առանձնահատկություններից մեկն է այն, որ սա աշխարհում առաջին եւ միակ ռադիոօպտիկական դիտակն է։ Գործուն ունեն օպտիկական դիտակներ, աստղադիտակներ, սովորական համերգրականի աստղադիտանում էլ կան, եւ կան ռադիոդիտակներ, ինչպես արդեն տեսակ։ Հերունին առաջինն էր, որ առաջարկել է այս մոտավորապես այս մասում, այս նկարում ավելի լավ երևում է ճոճանակի տեղադրել որպես հակակշիռ, ոչ թե սովորական քաշ, պարզապես մետաղ, այլ օգտակար բան, օպտիկական 26 մետր տրամագից ունի այստեղ տեղադրված հայելին, օպտիկական հայելին, եւ այն ծայրում վերևում 10 մետր ֆոկուսային հեռավորության վրա ուրեմն կամերան է, վիճոխցիկը, որը ուրեմն հավաքում է օպտիկական ինֆորմացիան։ Փաստորեն, ինչպես ասացի, մենք ունենք մի առանցքով տեղադրված ռադիոդիտակ եւ օպտիկական դիտակ, և կարող ենք միաժամանակ երկու էլեկտրամագնիսական ալիքների երկու տիրույթում դիտումներ կատարել եւ աշխատանքներ։ Երկու բառով ասեմ, ինչ է իրենից ներկայացնում անդրադարձնող հայելին։ Այդ 54 մետր տրամագծով կիսագունդը հավաքված է մոտ 4000 թիթեղներից, մետրը մետրի մոտավոր չափսեր ունեցող թիթեղներից, դուք այստեղ տեսնում եք հետևի մասը։ 54 մետր խորությամբ կիսագունդը, բնական կիսագունդը, ուրեմն հատուկ հարթեցված, 1.5 մետր հաստությամբ բետոնե շերտով է պատվել։ Այդ բետոնի մեջ զմրսված են 1.8 մետր երկարությամբ այսպիսի ձողեր, բավական հաստ։ Ամեն մի ձողի վրա 4 բոլտի հրեսրանք շարժունակության հնարավորություն ունեցող թիթեղ է ամրացված եւ կարող է կարգավորվել դիրքը այդ թիթեղի, եւ այդպես հավաքված է, ինչպես ասացի, մոտ 4000 թիթեղներից ճիշտ կիսագունդը։ Ամեն թիթեղը, ասեմ, իդեպ առանձին պատմություն է, երբ Հերունին սկսեց շինարարությունը, սովետական միության ամենահզոր լավագույն մետաղագործական գործարանները հրաժարվեցին վերցնելու պատվերը, թիթեղ պատրաստելու, չնայած դա լավ պատվեր էր, բայց վախեցան, որ չկարողանան բավարարել պահանջը, իսկ պահանջն է մոտ 1 սանտիմետր հաստության, դա ջուրալ է կոչվում, ալյումինի եւ մարգանիցի ուրեմն ձուլույթ հաստությամբ թիթեղի մեջ ոչ մի այլ, օրինակ օթի, պղպջակ կամ ուրիշ նյութի հատիկ չպիտի լինի, մաքուր պիտի լինի եւ այդպես սոլիդ են ասում, հա, անգլիացի պիտ։ Խնդիրը լուծվեց հետեւյալ կերպ. Երևանում ապրող կանազի գործարանից հենց այդ պահին ուրեմն թոշակի անցած Վարպետ Գրիգորը համաձայնվեց ձեռքով ծուլել այդ թիթեղները պապենական մեթոդով, իհարկե խնդրեց հատուկ կարմիր կավ դոնգետի աչափից, եւ այդ կավի մեջ ուրեմն կաղապարներ պատրաստելով ձեռքով ձուլված են սրանք, իհարկե
ընտրվել են լավագույն տարբերակները եւ ամեն մեկ այդ թիթեղներից, ինչպես տեսնում եք, հետևամասում բավական լուրջ, այսպես ամրացման գոտիներ ունի, մշակվել են մի շարք էլի ունիկալ հաստոցներով։ Ես չեմ երկարացնի, այստեղ մի քանի սլայդ ունեմ պատմության մասին, կթողեմ ես պրեզենտացիան ձեզ մոտ միգուցե տակրկիր լինի։ Տեսնում եք, այստեղ մի քանի նկար ունի, իսկ ինձ եք տեսնում, երբ 90-ականներին արդեն անկախությունը բնականաբար հա կոմպրոզումից հետո սովետական միության, հիմնարկը շատ փոքր ֆինանսավորմամբ Հայաստանի պետության, Հանրապետության բյուջեի պատերազմով երկիր բնականաբար շատ քիչ կարող էր լինել ֆինանսավորումը, բայց կար բազային ֆինանսավորում, ինչպես արդեն ասվեց, եւ ռադիոդիտակը եւ շինությունները տարբեր ճանաչվեցին ազգային արժեքներ եւ պատմամշակութային արժեքներ, փոքր շատ 20-ից տարեկան 20 տարեկան 60 միլիոն դրամ տարեկան ֆինանսավորման պայմաններում, հիմնականում աշխատակիցների ենթուզիազմի շնորհիվ ամենը պահպանվեց, աշխատանքներ կատարվեցին, ռադիոդիտակը որպես անտենա շատ ուրեմն տեխնիկական գիտությունների բնագավառում շատ աշխատությունների, տեխնատուրական դիսերտացիաների պաշտպանության, այսպես ասած, բազա հանդիսացավ։ Ռադիոաստղագիտական պլանային դիտումներ, որպես այդպիսին, չեն կատարվել, բնականաբար այդ ֆինանսներով հնարավոր չէ դա անել, բացի դա Դուրականի աստղադիտարանի ռադիոաստղագիտությամբ զբաղվող բոլոր մասնագետները արդեն հասցրել էին աշխարհի տարբեր երկրներ մեկնել, եւ ռադիոաստղագետ չկար։ Ինչևէ, անտենային բնագավառի աշխատանքներ կատարվել են եւ շատ լուրջ, դուք այստեղ օրինակ տեսնում եք Կարապի համաստեղության քարտեզ, որպես չափման տարբերակ իմ դիպլոմային դիպլոմներից մեկի աշխատանք։ 12 թվականին հեկավում կայնախարությունը, որը պատկանել է միշտ, ուրեմն, այս հիմնարկությունը, հիմնարկը որոշեց վերակազմավորում կատարել և միացրեց պետ ստանդարտ կոչվող հիմնարկը հիմնարկի հետ, այդ Կոմիտաս Պողոտայի վրա այս շրջանից մեկն է հիմնարկը, ստեղծելով Չափագիտության ազգային ինստիտուտ, որը այսօր կոչվում է Ստանդարտացման և Չափագիտության ազգային ինստիտուտ, մի հիմնարկություն, որի հիմնական գործառույթը շատ կարևոր է Հայաստանով մեկ բոլոր տշերքները, բոլոր հաշվիչները, լույսի, գազի, բենզինի եւ այլն իրանց գործնում։ Ինչ կապ ունի հիմնարկը և Արագածի գիտական կենտրոն այդ հիմնարկության հետ, դեռևս ոչ ոք չի կարող պատասխանել այդ հարցին։ Միակ, ուրեմն, կապող պահը այն է, որ Արագածի գիտական կենտրոնում, այդ տարածքում, որտեղ որ ռադիոդիտակն է, իսկ դա մոտավորապես այս պահին 83 հեկտար տարածք է, բացի ռադիոդիտակից կան անտենային չափման էտալոններ, հերնու ստեղծածների աշխարհում առաջինն էին, սովետական միության պետական ճանաչված անտենային չափումների էտալոններ, ոնց որ Լուվրում կիլոգրամի չափանմուշներ պահպանում կամ մետրի, այնպես էլ Հայաստանում պահպանում էին և ստեղծվել էին տարբեր, 11 հատ տարբեր տեսակի անտենային չափումների էտալոններ։ Արդեն անկախ Հայաստանը նույնպես ճանաչել էր այդ էտալոնները որպես ազգային էտալոններ 95 թվականին, և ուրեմն այս էտալոններն են, որ տեսնում եք մի մասը դրանցից ոսկեզոծ մակերես ունեցող բարձր ճշտությամբ, և դա ոչ միայն մի անտենան հենց էտալոնը, այլ ամբողջ համագարկը, կոմպլեքսը, չափման պրոցեսը իր բոլոր սարքավորումներով, նույնիսկ լանդշաֆտով եւ այլն։ Դա լուրջ համագարկ է, և քանի որ չափանում ուշացած բանը կա, երևի Չափագիտության ազգային ինստիտուտին սազող այդ մետրոլոգիա չափ սպառն է, փորձ են համ։ Ինչևէ, այդ հիմնարկությունը
45 միլիոն տարեկան ստանում է, որպեսի եթե տալոնները զարգացնի և պահպանի, իսկ ռադիոդիտակը հիմնարկի որոշմամբ կոնսերվացված է 10 տարի արդեն չի աշխատում, փոխչի ճաշվում։ Մենք ունենք մի թիմ, որ կոչվում է Հերնազգային Տիեզերական Կենտրոն, ծրագիր, հիմնականում իմ նախկին աշակերտներն են, որ գիտնականներ են և ինժիներներ, լավ, մենք բավական լուրջ գիտական հանձնաժողով ունենք մեր թիմում, ունենք եվրոպական և ոչ միայն ավստրալիայից էլ մարդկա մասնագետների խորհրդատվական խումբ, արել ենք մի շարք գործողություններ, սպասում ենք օրինակ ռադիոդիտակ, ռադիոընդունիչ ավստրալիայից որպես նվեր, և համագործակցում ենք եվրոպական ռադիոինտերֆերոմետրական ցանցի հետ։ Եվրոպական ռադիոինտերֆերոմետրական ցանցը մեր այդ advisory խմբի գրուպի մասնագիտական փորձագիտական կարծիքի հիման վրա, ուրեմն մտադիր է ընդունել ռադիոդիտակը իր ցանցի մեջ, եվրոպական ցանցի մեջ, հենց որ այն վերականգնվի։ Այստեղ մի շարք սլայդեր ունեմ այն աշխատանքների, որ մենք կատարել ենք և տրամադրել ենք նյութը, փորձարկումներ ենք կատարել, նույնիսկ հիմա անշարժ վիճակում այս ռադիոդիտակի տրամադրել ենք այդ նյութը փորձագետներին եվրոպական, որի հիման վրա կա, որոշ աշխատանքներ հասցրել ենք կատարել մինչև փետրվարը այս տարվա, ունենք ռազմավարական ծրագիր, ունենք ինչ ենք անելու ինչից հետո, ունենք պարտնյորներ, դա National Instruments Հայաստանն է, Ռոդեն Շվարց ռազմակերպությունն է, և ռադիոդիտակին է վերաբերում մեր ծրագիրը, և էտալոնների զարգացմանը, և այսպես կոչված անարձագանք սենյակի ստեղծմանը, և գիտելիքահեն արտադրությանը, կարծես ասած սա պետք է տեսնել, այս նկարը մենք կոչում ենք երեք հավերժություն, նա անունը դրել, Արարատը, Տղրի վանքը 12-րդ դաշ և ժամանակակից ռադիոդիտակը. Սա այն ծրագիրն է, որ կարող է համարվել առանց չափազանցության Հայաստանի համար մեծ ծրագիր, մեր առաջարկ նեկարավարությանը հիմա ընթացքում է քննարկման վերցնել, առանձնացնել այդ ակտիվները այդ հիմնարկից, տեղափոխել կրթության գիտության նախարարություն, պոլիտեխնիկական համալսարան, տեսնենք ինչ կստացվի դրանից, և ես վերջում ուզում եմ այսպիսի մի թիզեր նվեր տալ ձեզ, որպեսի այսպես պոզիտիվ ձևով ավարտեմ ելույթս, Հայաստանը միշտ եղել է և կլինի տիեզերքի ուսումնասիրման երկիր ժողովուրդայերը, և այստեղ Space Exploration in Armenia, From Time Immemorial to the Present Day, ուրեմն Կարահունջից սկսած, որը ըստ հերունու հետազոտության առնվազն 7500 տարվա պատմություն ունի, իսկ վերջին հետազոտությունները պնդում են տասնյակ հազար տարիներ, միջնադարով, հետո 20-րդ դարի Մարցումյան և այլն, և հերունի մինչև մեր օրերը, խնդրեմ, սա ձեր շնորհակալություն եմ համագործակցությանը։ Մեր հաջորդ բանախոսը Վազգեն Քալաջյան, մեր հայրենակից, Արևմտյան Հայաստանի զավակ, ցանկություն է հայտնել իր նկարահանած ֆիլմերը նվիրելու Western Armenia TV-ին օգտագործման համար։ Ուրեմն, եթե ցանկություն ունեք որևէ բան ներկայացնելու, կարող եք ներկայացնել։ Ձնողքս, մարաշցի ընդ անտեպցի, բաբամ անտեպլի աննեմ մարաշտը։ Այս անտեպից եմ այս մանը։ Թուրքերեն
սովորել եմ դան մեջ, քանի որ արգելված էր անտեպցիներին, հայերեն խոսել անտեպի մեջ. Ուրեմն եվ որ հալեբ էինք, մեր հյուրերը գուկային և ոլոր թրկերեն խոսեին. Թրկյակացի մեմ նա դեսավ, բիբլի վես թրկերեն խոսեին, որ չունիմ. Բդութներ էր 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 լսում եք, ընկերներս, արխադաշլարըմ բենդեն իստեդիլար, կի տուրիստլեր մեն գետարվին, կան որ թուրկերենք իդեմ, անոնք որոնք ընկերներ, եվ շատցան, խումպերը շատցան, եվ աս դիվիդին դեսնելին հետո, երբ կերտանքոր, երբ կերտանքոր, Ani mek. Bunu siz mi çektin zahmet? Hayır. Sen çektin ya. Çektim. Musa, Adaraden Musa'lar. Campan inç var antibesek ne kadar? Tersin utu olur. 18 gün Adaraden Musa'lar. Meçgan, aklına tutsunayım. Yegeresinler, Pladak, Gam, Sağlam, Antep, Gilikya, Van, Erzurum, Yerzingan, Ani, Gars, Harpert, Adana, Maraş. Եվ Արարատի վեր երվեր բարեր ենք խումպով։ Եվ որ գխոսեի Արեմդյան Հայաստան, թուրքերեն գխոսեի, թուրքյա գոնշրդում, հայեր, որոնք իրենց պես հայեր, որ տնջելի են եկածեն, Ուկային կախնիկս էին դետես հայի, մամաս հայի, իմ թուրքերենս գիլիգյան թուրքերենի, չոջուխ, տավուխ, իսկ բացկաստան կացի ինձի սինտուն Իստամբուլ են ես, անան թուրքերենս Իստամբուլի թուրքերենի էր, Իստամբուլ կացի գիսեն թուն ազերի ես, իմ թուրքերենս ազերի է, խարըն թուրքերեն մնի, աս բատկերները ընդանրապես անգլերենով և հայերենով է, երեկ իվիգի դիգա մեջ է, իգին սպարաբետին բիտամ կամ նախակային, որ եթե գուզեք պազմացնել հրաման ունիք, և տարիհի գյուզնեն, olmuş bu. Batmagan degeren, yev humor, yev altrekeniz inç voransa. Türkeren çigameci, Türkçe yoktu. Musaller kaçink, vahnalu. Zeytun kaçink, mezvırın detin. Siktir olun gelin, zeytunda. Ձեր մարդ մի գավ, սկսա բորալ կանչիս ատ լեզվով, վախերնես կացինք Մուսալեր, նարդի գխաղանգոր, դղաք երդասար, հետս երեկ հոգի գային, երեկ հոգի գային, որ Հայաստանցի են, ասին ասեր չի գենանք, 100 մետր վեր հայկական եգերացին գար, վակվի, աս դղակը եգան եդեմ ես ինչու չգեցակ, գնակ պազմբատկել ուծած նկպես, երեկ հատ է մեջը, կողկը մնակ։